հիմնականում երբ որ խոսում է դրա պատասխանները կային ադրբեջանի կողմից մտածում է ախր մեր ազգային ժողովի արտաքին կապերի վարչության պետը Տիգրան Սերանյան փորձառու դիվանագետ է դժվար նման թեզ խորուր տարձել ի վերջո այդ հիմարագույն թեզը որ ադրբեջանը լեգիտիմ իրավունք ուներ քանի որ ՄԱԿ-ի բանաձևեր ուներ ով է խորուր տվել ձեզ Նախ ասեմ, որ հարցը չի վերաբերվում օրակարգին, եւ ես կարող եմ դրան չպատասխանել, բայց հարգանքով վերաբերվելով ձեզ կպատասխանեմ, որ Արցախի Հանրապետությունը չէիք ճանաչում որպես անկախ պետություն, եւ թողնում էիք Արցախը որպես Ադրբեջանի կազմ։ Երբ որ վարչատարածքային բաժանման մասին օրենք էիք քննարկում եւ ընդունում անձամբ ձեր կուսակցությունը, դաշնակցությունը, եւ նշում էիք, որ դա Ադրբեջանն է, բա ի՞նչ էիք անում։ Խոսքը գնում է լեգիտիմ իրավունքի մասին եւ որևիցե նոր բան իմ ասացի մեջ չկա իսկ ինչ վերաբերում է ձեր մեկնաբանությանը թե որն է հիմարությունը որն է ճիշտ պատմությունը կարծում եմ դրա պատասխանը տվեց արձագանք բայց խնդրեմ պարոն Մանկյան բանի չվերացենք էլի սա ես ճեպազրույցի դուրս չեմ եկել ձեր լրագրողներին կխնդրեք ինձ կհարցնեն եւ կպատասխանեմ մնացածը վերաբերվի օրակարգին խնդրեմ սրանով վերջացնենք բանավեճը արձագանք ես որպես ազգային ժողովի նախագահ իրավունք ունեմ հարցնելու եւ տալիս եմ ժողովրդական խոսք ասում եմ յապրայվա անտիպրոբալվա հիմա այդ որ արցախը չեն ճանաչի բան այդ ամբողջ պատմության մեջ այդ չճանաչած արցախում աղդամում նռներով կրկնում եմ ՄԱԿ-ի բանաձևերը չի վերաբերվել արցախի կարգավիճակին հրադադարի խախտում հրադադարի հաստատման ռազմական գործողությունների դադարեցմանն է վերաբերվում դրա մասին է ՄԱԿ-ի բանաձևերը որևէ կիսալիգիտիմ նույնիսկ աննշան ադրբեջանին որևէ իրավական հիմք չեն տալիս արցախի վրա հարձակվելու եւ արցախի օկուպացիայի համար դուք ուզում եք հիմա մենք ստեղ զբաղվենք ՄԱԿ-ի բանաձևի քննարկմամբ եկեք զբաղվենք Եկեք նստենք տողարտուղ, նայենք, տեսնենք թե ինչ ձևակերպումներ են այնտեղ դրված։ Եկեք տեսնենք կոնտեքստի մեջ իմ ասածը ինչ է նշանակում։ Ես հասկանում եմ, որ կարելի է ինչ որ մին բառից կախվել եւ այդ բառի շուրջ ինչ որ հարց կառուցել կամ ինչ որ թեզ կառուցել, փորձել ինչ որ բան ապացուցել, բայց փաստը մնում է փաստ, որ այդ տարածքը ինչի մասին մենք խոսում ենք միջազգայինորեն ճանաչված ադրբեջանի տարածք է եղել եւ կա եւ հիմա մի հատ ստեղից գանք մի հատ այս կողմից գանք մի հատ ասենք բայց հիմնական սկզբունքը սա է երբ որ դուք խոսում եք ես ձեզ չէի խանգարում չնայած վի тоже проболвана ես ձեզ չէի խանգարում հիմա մի հատ այս կողմից գանք մի հատ այս ձևի ձևակերպում տանք հետո ասենք բայց այդ որ դուք ասել եք ես ինչ ժամ առաջ ա եղել վերածում են քննարկման, պատրաստ եմ եղել միշտ քննարկման, բայց այդ քննարկումը դուք ստեղ բազմիցս ծավալել եք տարբեր ֆորմատներով եւ բազմիցս տապալվել եք։ Գրանցված եք ներողություն։ Գրանցված չեք, չէ՞ դա լրեք խնդրում եմ։ Լրեք խնդրում եմ, դուք գրանցված չեք։ Նա ստեղ վեճ։ Ասում դուք գրանցված չեք, ձեր խոստը լեգիտիմ չի հիմա։ Լրեք։ Հարգելի գործընկերներ, ոչ ոք երբեք ոչ միտեղ չի ասել, որ ագրեսիան լեգիտիմ է։ Արծվիկ Մինասյան։ Նախ մեկ արձանագրում, պարոն Սիմոնյան, հենց նոր դուք հերթական անգամ ստեցիք եւ կեղծեցիք, մեղադրելով դաշնակցությանը Արցախ-Ադրբեջանի տարած ճանաչելու մասին եւ այն էլ ոչ ավելի ոչ պակաս վարչատարածքային բաժանման մասին օրենքի վրա հղում կատարելու։ Սա արձանագրում եւ շարունակում եք ձեր այդ վարկագիծը առաջարկում են թողեք այդ վարկագիծը մի ասեք հատկապես այս ամբիոնից եւ այնպիսի բաներ որոնք իրականության հետ կապ չունեն հիմա հարց վերաբերում է հետեւյալին մեծ օրակարգի երկրորդ բաժնում վերել եք երեք հանձնաժողովում արտաքին հարաբերությունների հանձնաժողովում քննարկված Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանի Հանրապետության միջեւ պետական սահմանի սահմանազատման եւ սահմանային անդակտ եւ այլն, հա? Այս հարցը կանոնակարգ օրենքի 71-րդ հոդվածի 6-րդ մասի համաձայն հանձնաժողովը եզրակացությունը պետք է ներկայացնել մինչև ժամը 12-ը, ինչպես դուք գիտեք, տեղյակ եք, բոլորն են տեղյակ, որ դրանից շատ ավելի հետո էլ քննարկումները շարունակվում են։ Խնդրում եմ նշեք ինչ հիմքով է վերել դա։
Նախ ինչ վերաբերում է ստելուն, ստում եք դուք, որտեղ ձեր հետևը նստած պատգամավորը առնվազն դաշնակցությունը ներկայացնող քվեարկել է վարչատարածքային բաժանման վերաբերյալ օրենքին կողմ, որտեղ սահմանից այն կողմ գրված է Ադրբեջանի Հանրապետություն. Արգելի գործընկերներ, ես խնդրում եմ տեղից մի արձագանքեք, ելույթների հնարավորություն կունենաք, կգնաք ձեր մոտ նիստ կանեք, շրջաբերականներ կպտտացնեք և շրջաբերականների մեջ կգրեք, թե ինչ պետք է անել, որ հանգարցակի Արցախի հարցը առաջ չգնա և մենք խաղաղության պայմանագիր հանգարցակի չկնքենք, նման բաներով կզբաղվեք, ձեր ոճը դա է, իսկ տեղից բղավելը տեղին չէ, համենայն դեպս շփվեք իրար հետ, ես զարմանում եմ, որ պարոն Մինասյանը տեղյակ չի, թե ով է քվեարկել, եթե պետք է ես ձեզ ցուցակը կուղարկեմ քվեարկածների, խնդրում եմ ձեր ցուցակը տրամադրել այդ վարչատարածքային օրենքի քվեարկության վերաբերյալ, ինչ վերաբերում է ձեր հարցին, արդեն բուն հարցին, խորհրդի որոշմամբ դրվել է, հարցը դրվել է խորհրդի քվեարկությանը և ազգային ժողովի խորհրդը քվեարկել է դրա համար, ինչպես նաև մենք այսօր տեղում կունենանք քվեարկություն ազգային ժողովի նիստերի դահլիճում, պարոն Մինասյան։ Արձագանք։ Պարոն Սիմոնյան, փաստորեն իմ հորդորը չանցավ, դուք շարունակում եք ստել ու կեղծել, վարչատարածքային բաժանման մասին օրենքը բացարձակ կապ չունի Արցախի հարցի հետ, մեկ, ես կհորդորեմ ևս մեկ անգամ ձեզ, իրավաբաների հետ խորհրդակցեք, երկրորդը, այն ինչ դուք փորձում եք հիմա նորից մանիպուլացնել, ոչ միայն չի անցնում, ոչ միայն չի կարող տրամաբանության շարունակություն ունենալ, որովհետև ի սկզբանե կեղծ է, այլ փորձում եք ձեր վարկագիծը, որը ոչ ավել, ոչ պակաս, հենց բնութագրում է դավաճանական վարկագից, արդարացնել դիմացինի ազգանվեր գործունեությունը մանիպուլացիայի ենթարկելով։ Ես հորդորում եմ ձեզ, եթե պետք է, այո, նստենք իրար հետ, քննարկենք, կետ առ կետ, իսկ ինչ վերաբերում է քվեարկություններին, ոչ միայն ես, ոչ միայն մեր կուսակցության պատգամավորները, Նիկոլ Փաշինյանը և բազմաթիվ մարդիկ, երբեք, երբ որ քվեարկել են, ձեր ասած տրամաբանությունը չի եղել մեջը, ավելին իրավական առումով էլ բացարձակ ձեր ասածը կապ չունի այդ օրենքի հետ։ Պարոն Մինասյան, նախ ես կխնդրեի պիտակավորումներից հեռու մնալ, որովհետև ըստ ինձ դավաճանությունը բանակը թալանելն է, ըստ ինձ դավաճանությունը ընտրություններ կեղծելն է, դրա մեջ բուրըն մասնակցություն ունենալը, երկիրը թալանելը և այլ և այլը, որ ոչ վաղ անցյալում դուք շատ առնվազն տեղյակ եք եղել կամ չեմ ուզում ասել մասնակից եք եղել։ Ինչ վերաբերվում է օրենքին քվեարկելուն, արգելի պարոն Մինասյան, երբ որ Լեռնային Ղարաբաղի այդ դրոշը, որ դրել եք այդտեղ, սահմանադրությամբ գրված է, որ ՍՍՍ շրջանը հանդիսանում է Լեռնային Ղարաբաղի անբաժանելի մաս, իսկ դուք ստեղ ձեր գործընկերների հետ կոճակ եք սեղմում և ներպետական օրենքով սահմանում եք, որ դա ոչ, դա Լեռնային Ղարաբաղ չէ, դա Ադրբեջանի Հանրապետություն է, ու հիմա գալիս եք զարմացած դեմքով և ինձ ստի մեջ եք մեղադրում, խնդրում եմ, դրա համար իրավաբան պետք չի լինել, դրա համար ընդհանրը տառաճանաչ է պետք լինել և պարկեշտություն է պետք ունենալ, որպեսզի տեսնել, թե դուք ինչ եք արել և հիմա ուրիշներին դրա մեջ չմեղադրել։ Նիկոլ Փաշինյանի անունն էլ մի քիչ քիչ տվեք, էլի, ինչքան շատ եք տալի, այնքան Նիկոլ Փաշինյանի և մեր վարկանիշը բարձրանում է։ Շնորհակալություն, ես պատասխանեցի։ Հարցերն ավարտվեցին, հարգելի գործընկերներ, թեմայի շուրջ ելույթ ունենալու համար հիշեցնում եմ թեման